Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության համաձայնագիրը իհարկե պետք է եւ մենք աջակցում ենք խաղաղ կարգավորմանը թերթերի փոխանցմամբ Վալդայակումբում, այս մասին ասել է Ռուսաստանի նախագահը։ Պուտինը նշել է, հայ ժողովուրդն ու ղեկավարությունը պետք է ընտրեն, թե որ տարբերակն է իրենց հարկավոր, սակայն ցանկացած տարբերակ, որը կհանգեցնի խաղաղության, ընդունելի է իրենց համար։ Մենք չենք պատրաստվում ոչինչ պարտադրել, մենք չենք կարող, չենք պատրաստվում Հայաստանին ինչ-որ բան թելադրել, եթե հայ ժողովուրդն ու այսօր ղեկավարությունը որոշել են, որ պետք է ընտրեն կոնկրետ տարբերակ, որքան գիտեմ Վաշինգտոնյանը, որը նախատեսում է Ղարաբաղի նկատմամբ Ադրբեջանի ինքնիշխանության ճանաչումը, ապա խնդրեմ, ասել է Պուտինը, նշելով Ռուսաստանը կսատարի հայ ժողովրդի ցանկացած ընտրության։ Նա նշել է, եթե Հայաստանն ու ներկայ իշխանությունը կարծում են, որ Ղարաբաղն ունի իր առանձնահատկությունները, որոնք պետք է հաշվի առնել ու ներառել պայմանագրում, դա նույնպես հնարավոր է քննարկել։ Սա շատ դժվար ու ծանր հարց է, Հայաստանը մեր ռազմավարական գործընկերն է, դաշնակիցը։ Մենք նկատի առնելով Ադրբեջանի շահերը պետք է կենտրոնանանք այն հարցերի վրա, որոնք կառաջարկի Հայաստանը, ասել է Ռուսաստանի նախագահը։ Հրապարակը գրում է, Հայաստանին մինչև փորձում են համոզել, որ Արցախի իշխանությունները դեմ չեն իրենց կողմից վարվող քաղաքականությանը ու նախապես տեղեկանում են բանակցությունների մասին, բայց կիրակի Արցախում կայանալիք ԱԺԱ արտահերտ նիստով ապա հանրահավաքով արցախցիները փորձելու են հերքել այդ մտայնություն ու իշխանություններին ուղված կոչ հորդորով հանդես գալ։ Նախատեսված միջոցառումները որոշել են կոնսենսուսով անել քաղաքական դաշտի բոլոր խաղացողների համաձայնությամբ։ Խորհրդարանի արտահերտ նիստում 5 խմբակցությունները նախատեսում են միասնական հայտարարություն, կոչանելով Հայաստանի իշխանություններին չընդունել խաղաղության պայմանագրի որևէ տարբերակ, որի դեպքում Արցախի հարցը դուրս կթողնվի, ասել է, թե կոչանել մերժել Արևմուտքի առաջարկը համաձայնել ռուսականին։ Խորհրդարանի հանդիպումից առաջ նախատեսվում է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հայտարարությունը, որն ավելի մեղմ կլինի, քան խորհրդարանին է, և նախագահը կներկայացնի Արցախի խնդրի կարգավորման իր տեսլականը, ընդգծելով Ռուսաստանի դերը։ Ժողովուրդը վերածննդի հրապարակում իր համաձայնությունը կտա այդ հայտարարությանը։ Հատկանշական է, որ հաջորդ օրը, հոկտեմբերի 31-ին, Սոչիում Պուտին-Փաշինյան-Ալիև հանդիպումն է։ Ժողովուրդը գրում է, ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հոկտեմբերի 26-ին մեկնել է Սամարխանդ։ ԱԺ նախագահի ամբողջ պատվիրակությունն այնտեղ է Հայաստանի վարչապետին սպասարկող նախագահական ինքնաթիռով։ Մամլոք Հարտուղարծովին Արխաչատրյանը հաստատել է տեղեկությունը, ժամանակի ու լոգիստիկայի պատճառով ընտրվել է այդ եղանակով Սամարխանդ մեկնելու տարբերակը, ասել է նա։ Ալեն Սիմոնյանին ուղեկցում է 13 անձ, որից 5-ը պատգամավոր, պատվիրակության կազմում են Ռուբեն Ռուբինյանը, Վլադիմիր Վարդանյանը, Ալեքսեյ Սանդիկովը, Միքայել Թումանյանը, Լիլիթ Մինասյանը։ 5 անձի փաստացի կատարած ծախսերը, հավաստող փաստաթղթերի վճարումը կատարվել է 22 թվականի պետբյուջեով ԱԺ-ին այդ նպատակի համար հատկացված միջոցներից։ Նախագահական ինքնաթիռի ծախսը կազմում է 25 միլիոն դրամ, փոխանցում է թերթը։ Հրապարակը գրում է, վաղը հոկտեմբերի 29-ին մարզահամերգային համալիրում կայանալու է ԿՊ համագումարը, մեկնարկը տրվելու է առավոտյան 9-ին։ Նախատեսված է մասնակիցների գրանցում, իսկ դա նշանակում է 8-ից ԿՊ-ականները արդեն պետք է տեղում լինեն։ Չնայած Փաշինյանը պարբերաբար թմբկահարում է, թե Մամուլն իր իշխանության ժամանակ ազատ է, քան երբևէ, ամենաժողովրդավարական իշխանությունը որոշել է լրատվամիջոցների համար փակել համագումարը։ Իհարկե չի բացառվում, որ յուրային ԶԼՄ-ներ ներկա գտնվեն, իշխանականների տոնն անցանկալի լրագրողները չփչացնեն տհաճ հարցերով, բայց կուսակցությունից ասել են, համագումարը ուղիղ հեռարձակվելու է, այն կապահովի կուսակցությունը, որոշել են առավոտ ծեկին գնալ համալիր, որ խուսափեն մուտքի մոտ դարանակալող լրագրողների հետ առերեսումից։ Համագումարի ընթացքում ԿՊ-ն նոր կանոնադրություն, ծրագիր, վարչություն կընտրի, որոշել են վարչության թիվը կրճատել, սահմանել 15-ը։ Ժողովուրդը գրում է, Հայաստանի իշխանությունները խիստ գաղտնի են պահում մանկական Եվրատեսիլին հատկացվելիք գումարի չափը, այս ընթացքում դեռ ոչ մի պետական կառույց չի խոսել դրա մասին։ Թերթը տեղեկացել է, որ միջազգային մրցույթի կազմակերպման համար հատկացված ֆինանսական հատվածը վերահսկվելու է վարչապետի աշխատակազմի կողմից Արայիկ Հարությունյանի ու նրա տեղակալ Բագրատ Բադալյանի խոսքը ԱՄՆ-ում $600,000 տուն գնած Բագրատ Բադալյանի մասին է։ Պարզվում է, հանրային հեռուստաընկերություն
ՓԲ-ն ֆինանսական հատվածի հետ կապված գրեթե 0 դերակատարություն ունի։ Այս մասին հարցումը թերթը օրեր առաջ ուղարկել է կառավարությունը, բայց դեռ պատասխան չի ստացել։ 3 կառավարության լրատվականից փոխանցել են, թե հարցումը վերահասցեագրվել է պետական մյուս կառույցին, որը քիչ թե շատ դերակատարություն ունի մրցույթի անցկացման գործում։ Հրապարակը գրում է, մինչև դեկտեմբերի 9-ը ավարտվելու է հանրային մուլտիպլեքսում սլոթի օգտագործման լիցենզավորման հանրապետական սփռման մրցույթի հաղթող ճանաչվելու և լիցենզիա տրամադրելու գործընթացը։ Թերթը հիշեցնում է, նախորդ մրցույթները դատական կարգով չեղարկվել էին։ Դատարանը հրահին պարտավորեցրել էր նոր մրցույթ կազմակերպել ու պատճառաբանել որոշումները, ի դեպ վաղը այդ մրցույթներից մեկի ամփոփումն է, որտեղ 2 մասնակից Հ2-ն ու հանրային հեռուստաընկերությունն են, իսկ մյուս փնջի 4 սլոթի հատկացման մրցույթին մասնակցում են 6 հեռուստաընկերություն՝ Արմենիան, Շանթը, Երկիր Մեդիան, Կենտրոնը, ATV-ն և կաբելայինով հեռարձակվող Հ2-ը։ ՀՌՀ-ն կանգնած է բավականին բարդ ընտրության առաջ, քանի որ մուլտիպլեքսում արդեն գործող 5 հեռուստաընկերությունից մեկը, իսկ հանրային 2-ի հաղթանակի դեպքում նաև 2-ը կարող են զրկվել լիցենզիայից։ Վտանգավորների թվում են Շանթը, Երկիր Մեդիան, Կենտրոնը։ Թերթի զրուցակիցը նշել է, որ այս պայմաններում չի բացառվում քաղաքական որոշում կայացվի, որ լիցենզիայից չզրկվի աութսայդերների շարքում հայտնված Երկիր Մեդիան ու դա չհանգեցնի Սփյուռքի դաշնակցական կառույցի բացասական արձագանքին։ Դա նաև կդիտվի որպես դաշնակցության ուղղված դրական ազդակ հետագա համագործակցության համար։ Այդ պարագայում լիցենզիայից կարող է զրկվել Կենտրոնը, կարող են Ծառուկյանի կողմից հերուստանկերության ստվերային ղեկավարումը մեջ բերել, կարող է պարտվել նաև Շանթը, որը ֆինանսական խնդիրներ ունի, թե ինչ որոշում կկայացնի ՀՌՀ-ն, կախված է օրվա իշխանությունների քաղաքական կամքից, բայց դա պետք է լինի այնպիսի որոշում, որը հետագայում նորից չչեղարկվի դատարանի կողմից ու լիցենզիա ստացած հեռուստաընկերությունը չհայտնվեն կոտրած դաշտակի առջև։